Արուն Օհանյան, օրերս ադրբեջանցիները փակել էին Հայաստան-Արցախին կապող ճանապարհը, ինչ են ուզում գնալ, հա, կասեմ։ Տեսեք, 44 օրյա պատերազմից հետո շարունակական սադրանքները, ճնշումները, պարտադրանքները Հայաստանի և Արցախի նկատմամբ Ադրբեջանի ղեկավարության կողմից շարունակվում է։ Այդ ճնշումների շարունակության վառ ապացույցը այն փաստաթուղթներ, որ մենք դեկտեմբերի 2-ին ազգային ժողովում արտահերտ նիստով քննարկում էինք Ադրբեջանի Միլի Միջլիսի 2022 թվականի նոյեմբերի 8-ի հայտարարությունը, որտեղ կարճ ասած ինչ են ասում ադրբեջանցիները, որ մենք ճիշտ ենք արել, որ պատերազմ ենք սկսել Արցախի դեմ, այնուհետև նաև Հայաստանի սահմաններում, մենք ճիշտ ենք արել, որ մեր բռունցքը երկաթե իջեցրել ենք հակառակորդի գլխին և ջարդել ենք իրենց, սա մեկ, երկրորդը, մի հատ բացահայտ, այսպես կերպով նենգափոխում են Արցախի ամբողջ հակամարտության պատմությունը, փորձելով հայ ժողովրդին ներկայացնել որպես ագրեսոր, այնինչ մենք գիտենք, որ ագրեսոր այս իրավիճակում հանդիսանում է Ադրբեջանի Հանրապետությունը։ Եթե կարճ բացատրեմ ամբողջ պատմությունը այդ ագրեսիայի, այն գալիս է դերևս միջխորհրդային ժամանակահատված և նաև խորհրդային միության ժամանակահատվածում։ Արցախյան առաջին ազատամարտը, Արցախի ժողովրդի ինքնորոշման ամբողջ գործընթացը սկսվելու սկզբնական պահում, մենք արձանագրել ենք հետևյալը, որ խորհրդային միության ժամանակահատվածում Ադրբեջանի կողմից իրականացված կողմնակալ քաղաքականության շնորհիվ Արցախի ներսում բոլոր ենթակառույցները, շրջանները միացնող բոլոր ճանապարհները անցնում էին ադրբեջանական բնակավայրերով, իսկ Արցախյան շարժումը սկսելուց հետո այնտեղ, որտեղ որ չկային, կառուցվեցին և այդ բնակավայրերը վերածվեցին խոշոր ռազմական հենակետերի։ Այսինքն առաջին ճնշումները Արցախի ժողովրդի ինքնորոշման այդ ռազմական հենակետերից են եղել, այդ միջ շրջանային ճանապարհներում են եղել և այնուհետև այն վերածվել լայնամասշտաբ պատերազմի առաջին ազատամարտի ընթացքում։ Այնուհետև նաև զինադադարի պայմանագիրը ստորագրելուց հետո 94 թվականի մայիսի 12-ից հետո, այնուհետև 13, 14, 15 թվականին լայնամասշտաբ հետախուզական դիվերսիոն գործողությունների ընթացքում, 16 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ և վերջինը 2020 թվականի 44 օրյա պատերազմի ընթացքում և այն հանցագործությունները, որոնք որ կատարել են ադրբեջանցիները, փորձում են այդ ամենը փոխել, նենգափոխել և ներկայացնել, որ հայ ժողովուրդն է այն իրականացրել։ Եվ ամենակարևորը, իրենք շարունակում են այդ ճնշումները, ասելով, որ մենք ներկայացրել ենք 5 կետ հայ-ադրբեջանական հարաբերությունների ձևավորման մեջ, և այդ 5 կետերը պետք է Հայաստանը կատարի, եթե ոչ, մենք գնալու ենք մեր խնդրի կատարմանը միջև վերջ, միջև նաև Զանգեզուրի միջանցք ասելով։ Նկատում ունեմ այն ենթակառուցները, ճանապարհները, որոնք որ Սյունիքի հատվածում են։ Հիմա այսպիսի սադրանքները լինելու են նաև հետագայում, Արցախում, Արցախի շուրջը։ Եթե հիշում եք, մի որոշ ժամանակ առաջ ասում էին, որ այդ ճանապարհով զենք զինամթերք ականներ է տեղափոխվում, մեր գործընկերներից մեկը ասաց, որ սա հիմք է ստեղծում նրա, որպեսզի լայն, այսպես վերահսկողություն իրականացնեն այդ միջանցքի նկատմամբ, այնիշ նույնիսկ նոյեմբերի 9-ի ստորագրված փաստաթղթի մեջ այդ միջանցքը պետք է լինի համապատասխան լայնությամբ և կապը Հայաստանի և Արցախի մեջ անհրաժեշտություն է։ Հիմա դեկտեմբերի 2-ին մենք ներկայացրեցինք մեր հայտարարությունը, որի մեջ այս ամեն ինչից զատ, որ մենք դատապարտում ենք Ադրբեջանի հանցագործությունները, ներկայացնում որպես ագրեսոր, նշել ենք
մեխանիկետ, որոնք որ անհրաժեշտություն են մեր համար, Արցախի ինքնորոշումը, Արցախի հանրապետություն հասկացությունը եւ հայ ժողովրդի Հայաստանի անձնառությունը, որ պետք է հանդիսանա անվտանգության եւ Արցախի ժողովրդի իսկ պատմական տարածքում կայուն զարգացման երաշխավորը։ Ընդ որում իշխանությունների ներկայացրած 18 կետերից 9 կետը միանշանակ մենք ընդունել ենք, 5 կետի շուրջը մենք խորհրդակցել ենք, բանակցություններ են գնացել, 4 կետը, որը որ ներկայացրել է մեր այն հիմնական կարմիր կետերի, այս իշխանությունները չընդունեց։ Այս իշխանություններին թվում է, թե ինչպես իրենք են ասում, որ այդ տերմինաբանությունը, այդ բառամթերքը, այդ բառապաշարը կարող է հանգեցնել սադրանքների։ Մենք գտնում ենք, որ ընդհակառակը, հա, կուլ գնալ այդ խաղաղության կեղծ օրակարգին Ադրբեջանի կողմից ներկայացված կամ թելադրված, հենց այնպես համաձայնվել այն թելադրանքին, որ իրենք են ներկայացնում, միակողմանի այսպես գնալ փողզիչումների, չներկայացնել քո շահերը, չապահովել քո անվտանգությունը, ընդհակառակը դա է բերելու, ասենք, Ադրբեջանի կողմից տարբեր սադրանքների, ընդ որում նաև Արցախի շուրջը։ Սա ես ընդհանրական ներկայացրեցի, որպեսզի մեր ժողովրդի համար հասկանալի լինի, բայց մեկ հարց էլ կա, տեսեք, իրենք ասում են հետևյալը, որ մենք չպետք է Արցախ, Հայաստանը գրավ դնենք Արցախի համար, միթե մենք ամբողջ պայքարը, միթե մենք մեր ամբողջ գործունեությունը դրա համար ենք իրականացրել, Արցախյան առաջին ազատամարտի ժամանակ աջակցելով, պայքարելով, կռվելով, մեր որդիները այնտեղ հերոսություններ են իրականացրել, սա մեր համար անընդունելի է, այնպես որ կարծում եմ, որ Արցախի Հանրապետության ղեկավարությունն էլ, Հայաստանի Հանրապետության ղեկավարության վրա հույս դնել չի կարելի, պետք է համապատասխան աշխատանք տանեն այդ ուղղությամբ, մանավանդ Ռուսաստանի Դաշնության եւ Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերի հրամանատարության հետ, որովհետեւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների համար այս պահին երկրորդ հարցն է ծագում, լավ, նախ եւ առաջ այդ հայտարարությունը դուք պետք է նախաձեռնեիք, իշխանությունը պետք է նախաձեռներ պատասխաններ Ադրբեջանի Հանրապետության իշխանությունների Միլի Միջլիսին, եւ այս ժամանակահատվածում լավ ինչ է կարել, որպեսզի Ադրբեջանը սադրանքներ չիրականացնի։ Մեր պատգամավորներից մեկը այսպիսի արտահայտություն արեց, որ նրանք տեսնում են Երևանի կենտրոնում դիմադրության շարժման հանրահավաքներ, դրա համար սադրանքներ են իրականացնում, սա սխալ տեղեկություն է, նրանք ոչ թե Երևանի կենտրոնին են նայում, նրանք նայում են Հայաստանի Հանրապետության սահմաններին, որ այդ սահմանները կահավորված չի, կարող են առաջ գնալ, բանակը չի վերականգնվել, դրա համար այդ սադրանքները հանգիստ իրականացնում են, եթե մեկ անգամ իրենց մռութին ստանան, այլևս առաջ չեն գա, ոչ Արցախում, ոչ էլ Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Հասկանում եք, ներս իրենք որ բնապահպաներ են իբր եղել են սադրանքը իրականացնում, ինչպես դուք եք ասում, ակնհայտ է, որ բնապահպաններ չեն, պարզապես եթե հիմա ռուս խաղապաններ դեռ չեն անում, այսպես զինված խմբով կամ փակեն, եւ սա այսինքն երաշխավորությունն է, որ ապագայում մեկ չի լինի, եւ ակնհայտ է, որ նրանց նպատակը հենց Արցախի եւ Հայաստանի կապը խզելն է։ Ես հիմա չեմ ուզում այդքան խորանալ կամ մանրանալ, բնապահպաններ են, ակնհայտ է, որ նրանց արտաքին տեսքից երևում է, եւ ակնհայտ է, որ Շուշիի հատվածում դերևս հիմա մեծամասամբ զինվորականներ են ապրում, Ադրբեջանի զինված ուժերի մի մասը իհարկե զինվորականներ կլինեն, որովհետեւ եթե ճանապարհ են փակում, եթե սադրանք են իրականացնում, իրենք իրենց համար ապահովել են, եթե այդ սադրանքի մեջ բախում լինի, այդ բախման մեջ, որպեսզի զինվորականները կարողանան դուրս գան դրա տակից։ Բայց խնդիրը ինչու՞մն է կանոն, խնդիրը կանոն է նրանում, որ այդպիսի սադրանքներ լինելու են, այստեղ մենք պետք է նաև հաջորդ եզրակացությունն իրականացնենք, երբ որ ես ասում եմ Ռուսաստանի Դաշնության եւ խաղապահ ուժերի հետ համագործակցության եզրերը պետք է գտնել, հստակեցնել ամբողջ խաղապահ գործունեության եւ ռազմավարությունը եւ մարտավարական քայլերը պետք է հստակեցվեն, առաջինը նաեւ
ասենք Արցախի պաշտպանության բանակի դերը նշանակությունը, որպեսզի միջազգային հանրությունը իմանա, Արցախի պաշտպանության բանակը ստեղծվել է առաջին ազատամարտի ժամանակ Արցախի ժողովրդի ինքնորոշման գործողություններին հակազդելու Ադրբեջանի կողմից պատերազմական գործողություններ սկսելու նախապայմաններում։ Այսինքն ստիպված են եղել ստեղծել պաշտպանության բանակ ինքնապաշտպանությունն իրականացնելու համար։ Եվ երկրորդը լուրջ քայլեր այսօր պետք է իրականանան, որպեսզի խաղապահ ուժերի գործունեությունը նոյեմբերի 9-ի ստորագրված փաստաթղթի ժամկետից հետո էլ երկարացի, որովհետև առանց Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերի շատ դժվար կլինի ապահովել Արցախի ժողովրդի անվտանգությունը։